Ինչ թերություններ կամ առավելություններ ունի թարթիչների լիցքը, երբ պետք է դիմել այս պրոցեդուրային։ Ես կնշեմ առավելությունները, հետո կասեմ թերությունները։ Առավելություններից այն է, որ խնայում ենք ժամանակը, ունենում ենք աչքերը թարթիչի լիցքի միջոցով իհարկե ստանում են շատ ավելի արտահայտիչ և գեղեցիկ տեսք, հնարավոր է անգամ որոշակի թերություններ շտկել լիցքի միջոցով։ Ինչ վերաբերվում է թերություններին, շատերը խուսափում են, որովհետև բոլորի կողմից նկատելի է եղել այն վուլգար թարթիչները, որոնք ժամանակին կատարվում էին հաստ, ոչ որակյալ նյութերով, շատ հաստ թարթիչներով, հեռվից հեռու երևացող, որը ոչ բոլորի համար է հաճելի։ Այդ պատճառով շատերի մոտ հենց ասոցացվում էր վուլգարության հետ։ Իսկ ճիշտ կատարված թարթիչների լիցքը ոչ միայն վուլգարության հետ բացարձակ կապ չունի, այլ նաև գեղեցկացնում, պաշտպանում է մեր աչքը, այդքանը կարող եմ ասել։